Հարգելի պարոն Հովակիմյան, եթե կամեկը, որը պետք է կամ կարող է կյանք տալ ինձ համար, դա ես եմ։ Հակառակը, մենք պատրաստ ենք կյանք ներդնել, որպեսզի դուք այդպիսին չլինեք։ Բայց քանի որ մենք վստահ ենք նաև, որ դուք այդպիսին մնալու եք, դրա համար ամեն ինչ պիտի անենք, որ դուք այլևս հանրային պաշտոնյա չլինեք, որովհետև դուք որպես պաշտոնյա վտանգավոր եք իրավական պետության համար։ Ասեմ թե ինչու։ Հիմա դուք ասում եք Ջանի Բուքիկոն 2009 թվականի Սերժ Սարգսյանի կողմից շատ թանկարժեք նվեր է ստացել, շատ թանկարժեք, ադամանդները շատ թանկարժեն, երևի գիտեիք գինը, չգիտեմ։ Եթե դուք սա ասել եք չհասկանալով, որ եվրոպացի պաշտոնյային մեղադրել եք կոռուպցիայի մեջ, որովհետև պաշտոնյայի կողմից թանկարժեք, շատ թանկարժեք նվեր ստանալը, դա կոռուպցիայի դասական տեսակներից է, ապա ես կարծում եմ, որ դա աղետ է ձեզ համար և այստեղ խնդիր կա։ Եթե դուք գիտեիք, որ սա կոռուպցիայի դասական տեսակներից է և միտումնավոր պաշտոնյային մեղադրել եք կոռուպցիայի մեջ, ապա ես կարծում եմ, որ դա զրպարտություն է և դուք պիտի ներողություն խնդրեք դրա համար Ջանի Բուքիկոյից։ Բայց եթե դուք այս ամենով հանդերձ հիմա ասում եք, որ դուք իմ խոսքերը խեղաթյուրում եք, ես կաշարք չեմ ասել, ես կոռուպցիա չեմ ասել, դուք ընդամենը մանիպուլյացիա եք անում։ Բայց պարոն Հովակիմյան, եկեք համաձայնենք, որ ձեր այս հայտարարությունը ազդել է Հայաստանի Հանրապետության վարկանիշի վրա։ Եվ եթե ձեր ասացների մեջ կար ճշմարտություն, ապա պիտի հարուցվեր քրեական գործ։ Եթե չի հարուցվել քրեական գործ, ուրեմն դուք զրպարտում եք եվրոպացի պաշտոնյային։ Եվ քանի որ հիմա դուք նորից դիմել եք Վենետիկի հանձնաժողովին օգնության համար, ապա լավ կլինի, որպեսզի այդ համագործակցությունը ավելի դյուրին և ավելի արդյունավետ ստացվի, դուք գաք այս ազգային ժողովի ամբիոնից, ձեր մեջ ուժ հավաքեք, գտնեք ձեր մեջ պատասխանատու պաշտոնյային և ներողություն խնդրեք պարոն Բուքիկոյից։ Շնորհակալություն։